Այո, շատ կարևոր արձանագրում, որ մենք ցերմացու չենք տալիս, մենք ֆինանսա ս Subsidize ում ենք ցերմացուի ձեռքբերումը։ Ումի ձեռքբերի դա որոշումը գواتնես գواتիական ատենտեսյունը ինքը։ Երկրորդ արձանագրումը, այս որոշումը մենք կայացրել ենք პარենային անվտանգության հարցերի քննարկման համատեքստում։ Բայց այստեղ կա մի շատ կարևոր արձանագրում, որ մենք այսօր պետքա դա ասենք, որ այս ծրագիրը մշտական չլինելու։ Եվ այս ծրագիրը ունի մի շատ կարևոր բովանդակային առանձնահատկություն։ Այսօր շատ հաճախ մեր գյուղացիները ցանում են, որ պեսերm օգտագործում են նախորդ տարի իրենց դաշտից ստացած ծորենը։ Եվ դա ա, Իր հերթին বেরում է բերկատվության նվազումը։ Եվ դա բացատրվում է նրանով, որ չկան ֆինանսական միջոցներ, որเปզի voriակալ سرمացու գնվի։ Բայց մենք այս պրոցեսով ուզում ենք ցույց տալ մի բան եւ հասնել երկրորդ արդյունքի։ Առաջինը ցույց տա, որ որոշակի ֆինանսական ներդրման પરાգայում եւ voriակալ سرمացու ցանելու પરાգայում Գյուղատ գյուղատնտեսչուհու ծորենի արտադրությունը կարող է լինել իրոք շահութաբեր գործունեություն եւ երկրորդը երկրորդը մորացա ինչ էր Ա եւ մենք ուզում ենք այս աճակցությամբ գյուղացի գյուղացիական <seep> տնտեսություներին ^{*} ներել մի ցիկլի ֆինանսական նույնպիսի ցիկլի, որ արդեն ամեն տարի այդ հավելյալ ստացած եկամուտներից իրենք որպես բյուջե հաշվարկեն հաջորդ տարվա ծermացույի ձեռքբերումը իրենց հաշվին։ Այսինքն մենք մի տարի հնարավոր է երկու տարի այս ծրագիրը կիրականացնենք, որเปզի գուատիական տնտեսություններում առաջանա բյուջե, որ օգտագործվի պարտադիր սեր ձերբերելու համար այսինքն մենք այդ կուլտուրան ներդրենք որ չի կարելի ցանել ուղակի նախորդ տարի ստացած ծորենի մի հատվածը ծորենը պետքա ցանել ցանքը պետքա անել բարձրորակ սերմացույով եւ հույս ունեմ որ այս ծրագիրը կտա կոնկրետ արդյունքներ որովհետեւ դու բեխանիզմը նկարագրեցի հիմա եթե էսելեր քննարկում ինչքան պետքա սուբսիդավորենք մենք Եվ այդ քննարկման ամենակարևոր առանձնահատկությունը մենք եկանք եկ եզրակացության, որ պետք է ս Subsidize անենք այնքան, որը խթանի մոտիվացիան աշխատելու, արդյունավետությունը բարձրացնելու։ Եվ ձեր ցույց տված մեխանիզմով, այսինքն՝ պահած որպես ծերմացու պահած ծորենը կարող են վաճառել, այդ գումարը ներդնել նոր ծերմացուի ձերբերման համար մի փոքր ջանք գործադրելով եւ կառավարության օգնությամբ որเปզի մեն բովանդակային նպատակը որเปզի գյուղատնտեսությունը այ էսպիսի բովանդակային աշխատանքի կազմակերպման բովանդակային փոփոխության բով ենթարկվի բով եւ մենք իրականում սրանով ոչ թե ծեր մենք սուբսիդավորում մենք սուբսիդավորում ենք գյուղատնտեսության արժունավետության բարձացումը որը պետքա այս ծրագիրը ասում եմ ինքը աննպատակ կլինի եթե ինքը անընդհատ շարունակվի լավ մի տարի լավ երկու տարի երրորդ տարվանից ցիկլը արդեն պետքա աշխատի